Գուզեմ փորձել վերջացնել ծեր արչեվը լերան բատկամը, որը սկսեր ենք արդեն երկու գիրագի, երրորդ գիրագին այսօր եւ գուզեմ վերջացնել։ Եվ քալ գիրագի դերեկամին ծնունդի պաշտամունքը գուզենք ունենալ միասին ջոխ պրոգրամով եւ ծրակիրով մեր արչեվը պիտի ունենանք։ Ուրեմն 6-րդ գլուխին մեջ Մատթեոս գիրքին մեջ 30-րդ համարը մեզի գսե փնրեցեք նախ եւ առաջ Աստծո թակավորությունը եւ անոր արտարությունը եւ ամեն բան ցեզի պիտի դրվի ալավելի։ Ուրեմն իսկապես կտեսնենք այս խոսքին մեջ դերը խոստում գուդագոր եւ դերը բատկամը դվավ լերան բատկամը երեք գլուխներ Մատթեոս 5-6-7 որուն մեջ Աստծո թակավորությամբ օրենքը բերավ եւ անցյալ գիրակի գրծա ասել որ ինչ որ դերը կփնդրեք որ այսօր մարդոց մեջ ալ ավելի քիդությունենալ ավելի ոչ թե քիդությունը կարևոր չէ քիդությունը շատ կարևոր է բայց քիդությունենալ ավելի ջանկերու փոփոխություն ջանկերու փոփոխություն ոչ թե միան հասկացա բայց փոխվեցա Գևոր Կեղբայրը մեզի վկայեց ոչ թե միան աբաշխարեցի ոչ թե միան հասկացա բայց սորվեցա ներողություն խնդրել եւ սխալները շտկել ադե որ վկայությունեն գրցանք բռնել ուրեմն անհրաժեշտ է դերոջ կամ կայն է որ մենք հասկնանք գիտնանք բայց հետո հնազանդին ապրինք ինչ որ դերը գուզե որ մեր արջևը դրած է եւ այստեղ գտեսնենք 6-րդ գլուխին մեջ եւ 7-րդ գլուխին մեջ երկու բատկամի մեջ 5-րդ գլուխը այսօր մի քանի վարգանվա մեջ երկու գլուխները պիտի ունենք բայց տեսանք 6-րդ գլուխը եթե նայենքն է իսկապես հոնդեղ առաջին համարը մեզի տոնը գուտա գլուխին մեջ ինչ կա եւ ինչ գսե գսե ուշադիր եղեք որ դուք ձեր անձնական արտարությունը գադարեք մարդոցմե երևնալու համար ուրեմն առաջին 6-րդ գլուխը մեր արջևը գտնեք որ ադ արտարությունը մեր արտարությունը անձնական արտարությունը որ ուզենք անել մարդոցմե երևնալու համար ֆրանսերենով գրնանք գոչել լեգալիզմ լեգալիզմ ուրեմն հայերենով գրնանք սել գրոնաբաշտություն անցեր որ գրոնաբաշտեն ավելի գրոնք կգաշտեն քան թե աստված կգաշտեն անցեր որ գրոնաբաշտ լալով գուզեն լավ երևնալ գուզեն որ ուրիշները լավ գաղապար ունենան եւ ամեն ծևերով գաշխատին երևույթին համար բոլոր 6-րդ գլուխը մեզի տրված է այս իրականության մեջ ասենք թե մեզի օրինակ տրված է անցեր որ տրամ գուտան երևնալու համար մեզի օրինակ տված է անցեր որ գաղոթեն որ երևնալու համար անցեր որ երկան կրնան աղոթել եւ բայց իրենց աղոթքները ավելի գուզեն որ մարդիկ լսեն իրենց կովելու համար իրենց քեղեցիկ աղոթքներու համար քան թե աղոթքը որ սրդեն անգեղծ ծևով դերոճը գմո դենա եւ հոնե որ դերը գսորվեցնե եւ դերը գուտա ուրեմն դերունական աղոթքը եւ դերը գսե երբ պիտի աղոթեք ասեք մեր երնավոր հայրը որ երկինքին մեջնես թո անունը ծուրպլա թակավորությունը թողկա դերը գսորվեցնե որ ինչպես պիտի լա այդ աղոթքը որ բարձ աղոթքը դերը գսորվեցնե որ այս գլուխին մեջ երբ զոմաբահություն գնենք ինչպես պիտի անենք զոմաբահությունը պիտի չնենք թե մարնենք որ ամեն մարդիկ տեսնեն մեղկանան մերվան ասեն օ ինչ լավ աղոթող է ծոմաբահություն նայեցեք իրեն վիճակը նայեցեք իրեն դեմքը եւ այլն բայց ոստեղ գսե երբ ծոմ կբահես ազլվիր լվացվիր մաքուր եղիր անուշահոտիր ուրախ ծևով լավ գերբարանքտիր որ մարդիկ քեզի չի տիրեն բայց աստված սիրդը տիրե եւ ընդունի քրիստոս սիրդը եղբայր քուրիկներ այս գլուխին մեջ ամենա զորավոր եւ ամենա քեշ թշնամենը որ եկեղեցին ունի Աստծո թակավորությունը ունի անոր մասին է որ դերը գխոսի գոր աստեղ լեգալիզմը գիտեք գրոնաբաշտությունն ասել է թե ցևագերբություն Աստծո դերը գրնահարնել մարդիկ ցևագերբ գրնան ունենալ լալ մարդիկ գրնան թուրսեն շատ լավ երևույթ ունենան եւ հոգեվոր գրնան սեբիլ գրնան աստվածաբաշ ծևիլ բայց իրենց սրդերը ծուր են ասոր լեգալիստ կսորգսվի անցեր որ թուրսեն գրնան երանելիներ սեբին բայց իրենց ներսը իրենց կախնիտին մեջը լման ծևով աբագանած անցեր անցեր որ թուրսեն գուզեն սորվեցնել ուրիշներուն բայց իրենք կարող չեն
մեկ դոգոսը ավետարանին ապրելու իրենց կյանքերուն մեջ։ Եվ դերը աստեղ շեշտը գտնեք, որ ինչու համար։ Գսեք, որ մի պնդրեք երևույթով լավը լալ։ Դերը գսե, մի պնդրեք երևույթով լավը լալ, մի փորձեք երևույթով հոգևոր ցուցեցնել, բայց նայեցեք այդ անձին, մի անձին, որ սրդերը կքննե, եւ մի անձը, որ սիրտը կքննե, անոր արժևն է, որ պետք է փորձենք լավ հոգևորներ լալ։ Թյուրին գրնատառնալ, մարդոց արժև լավ հոգևոր լալ, լավ քրիստոնյա լալ, բայց Աստու արժև, որ սրդերը կքննե, որ ամեն մանկիդ ամեն բան կճանչնա, իրեն արժևը գնալով դերը գսե, նախ եւ առաջ իրեն արժևն է, որ ընդունելի պետք է լանք։ Շատ ադեն կանտրատառնանք, որ մեկ մի երբ կարևորություն ունի մեզի համար, անոր գարձիկը որչապ կարևոր է։ Շատ ադեն ասի հաճախ օրինակ կառնեմ եւ գսեմ ուրիշ տեղերը, հոգ չէ հոս արգրնամսել, դիգինս, որ ինձ շատ կսիրե եւ գասկած չունի մադորրան, քանի որ ինձ շատ կսիրե, գուզե լավակույն ծևով ունեմ, ինչ որ պետք է ունեմ, լա կարոզել, լամեմ, բան ինչ որ բիտնեմ, եւ անոր համար է, որ եթե մեկը գան է, որ գուզե որ լավը լամ, անար ինքե, եւ անոր համար է, որ եթե պամը գան է, որ գիտեմ, որ ավելի լավ պետք է ունեմ գրնամնել եւ չեմ մներ, գարելի ինչ որ ուրիշները համարցակություն չեն գրնար ունենալ, ընելու ինք ունի այդ համարցակությունը, քանի որ իրեն տված եմ արդարդոնությունը, ազատությունը, որ բաժնեցինք իրարու հետ, ոչ իրարու կանտելու համար, բայց իրարու վեր հանելու համար։ Եվ անոր համար մենք որոշած ենք պարտներ ըլլալ նման ծևով, ոչ թե միան կյանքի մեջ, բայց ծառայության մեջ, որ ամեն մեկերնից մեր լավակույնը գրնանք դալ Աստծո պարքին համար։ Եվ գսիրեմ կարոզել լա եկեղեցիս մեջ, լա ուր որ գրնամ երթալ կարոզել, երբ դիգինս կամ զավակներս ներգան, ինչու համար, քանի մի անանոնք են, որ գրնան ցեզ մեջ շատ ավելի լավ կինալ, ինչ դեսակ մեկ մնեմ ես, որ կկարոզեմ։ Ուրեմն մի ան իրենք են, որ գրնան դունին մեջ, կի դա ինչպես բաբան եմ, ինչպես կխոսիմ դունին մեջ, ինչպես կվարվիմ դունին մեջ, եւ որ չափ քաղցր է, որ չափ հաջելի է անցեր ըլլան, որ քիդեն ինչպես ենք, բայց շատ ադեն գրնանք մորնալ այդ անցերը, գրնանք մեկ գոմ տնել, եւ որոնցել մարդոց համար բիդի աշխատինք, մարդոց արջև լավ գուզենք երևալի ըլլալ, հոգ չէ մեր դունին մեջ ինչպես ենք։ Եթե Աստծո հետ պարտներ ենք, եթե Աստծո հետ ցերկի աշխատին կոր, ես Աստծո հետ եթե մեկ աշխատին կոր, այնադեն շատ ավելի պիտի մտահոգված լինենք, Աստված ինչ կմտածի մեր մասին, քան թե մարդիկ ինչ կմտածեն մեր մասին։ 7-րդ գլուխը մեզի գխոսի անձնական բաշտամունքի, անձնական հարաբերության, անձնական գեցվածքին մեջ Աստծո վերաբերյալ։ Եվ հետևյալ ձևով կսկսի 7-րդ գլուխը՝ մի տադեք, որ չի տադվեք։ Մի տադեք, տադելության մասին, մի տադեք, որ չի տադվեք։ Հետաքրքրական է, մի տադեք, դերը քիդե, որ չապ գրոնաբաշտ անձնավորությունը լեցված է տադելության հոգիով։ Անոր գրոնկով լեցված է, այնքան անոր սպաղված է լավ երևնա ուրիշներուն արձև, անոր իրեն չապանիշը քրիստոնյայության մարդոց չապանիշը արձև տրված է, եւ ոչ թե Աստծո չապանիշին արձև, անի լեցված է տադելությամբ հոգիով, անի լեցված է ուրիշներուն սրբակրելու հոգիով, եւ կարող չէ իրեն անձը սրբակրել։ Անոր համար դերը գսի անոր Տուն որ գտեսնես ուրիշներուն աչքին մեջի, եղբորդ աչքին մեջի ջուղը, չոպը, քնանախ եւ առաջ քո աչքին մեջ են քերանը հանե, որ գրնաս ավելի լավ ծևով դեսնել մույսին աչքերուն չոպը։ Ուրեմն նորեն դերը գողդ գեղձավոր գսեբեգոր, ամեն այս անձերը, որ գույր հավատքի մեջ կգտնվին գոր, տադելության մեջ ամեն ծևերով եւ լման ծևով գորուստի մեջ կգտնվին գոր, ինչու համար, քանի որ անձեր են, որ գխոսին ուրիշներուն գուզեն սրբակրել, բայց կարող չեն, իրենք իրենց վկայության մեջ կայտախության անձեր են, նախ եւ առաջ իրենց դուներեն ներս, եւ վերջը իրենց սրճանակներուն մեջը։ Եվ ինչպես կվերջանագոր այս բատկամը լերան, դերը օրինակը կառնեգոր այդ գեղեցիկ թեպքը, բատկերը, որ գիտենք
adunu vor gşinvi yev antser gşinen adunu avazi vra urish antser gşinen jahiri vra potori gbi dika gyankerun mech potori gbi dika uz ur vor lang inch vor lang Orma potori gibi dipçe mergan kerun meç. Darper severov, darper kuyni dag. Yevays hadvaz mezi hedevyal ne gvor gsor vetsne gor. Gse gor vor aduna vor jairi inran hastad vaze. Potori gin aden hastadun bidi gena. Bayts aduna vor avazin vran shin vaze hastad vaze ani bitchi gerna timanal. Gsirem asel Kanvar hamozvaz ve morasi cismardutyun mene. Aynı vur havadatsyalı bidi çapfi iren acman meçe, iren kidutyan meçe. Havadatsyalı iren mezutyunu abatsuyts bidika negutyan meçe. Yerp halazan ki dag gıkıdnavi, yerp gıkıdnavi zırbardutyan dag gareli. Gam yerp gıkıdnavi hivan tutyan meç, gam gırna kıdnavil Portsutyan meç gam portsarutyunnerun meçe ait baherun meçne vor havadatsyalin himke yete hastadune abatsuits bidyalla Yerevali bidyalla yevayn aden ad havadatsyalı nersınçiç bidyalla iren sırçanagin ran inçu amar kani vor biditsuis dervi vor aidere vor tavanere aidere vor yerkere aidere vor karozere İren gyankin meç iskabes popohutyunner perere yev iren negutyunnerun meçe at popohutyunnera meşteg gellengor. Gidek şadaden Minas yeğpayra gsire gazmagerbel Surp krayin Surp irki xaver. Yerek şapti orere serdegutyunnerun aden gsirenk hartsumner hartsnel urish khumper şadaden serdegutyun chen badrastel gukan hamar mı inch Garzes as hamarin ran yev polor serdogutyuna garziknerov gsharnakvi. Ays ammene shat lav e, bayts havanapar ait derre vor derre inzi yev kezi gspase. Ayne vor menk negutyan meche. Inchpes menk iren khoske korzak iragan gtartsnenk mer gyankerun meche. Adelutyan timatsa inchpes gernan kor sirella. Negutyan timatsa inchpes gernan kor nerella. Hivantutyan meçe, tışpahtutyan meçe, ahkadutyan meçe, inç bes kırnan kor, mer vıstavutyuna, bahel yev norokel, mer diroçu vıra, mer pırgı çin vran. Yekpayr kuyrigner, leran batkamin meçe, derisus uzets ısel, minçev ima sorvazek, minçev ima lısazek, paytsiyes cezigisem. Nor orenk ne vor derisus, yerginkin orenk ne vor derisus perav, Martos meçe. Orenk mı vor artsanakrvaz e sırderun meç. Orenk mı vor surpokin gartsanakre sırderun meç. Orenk mı vor xosk gartalov surpokin zorutyam mer eyutyan meçe gımıdna mer meçe gartsanakvi. Yev ayn aden inç vor gınenk çenk ıner iprev bardaganutyun payz gınenk adikan vor çenk ırnar abril yete bitçinenk inç vor dere mezi saze vor ınenk. Vor çap asso park udam ammen aritnerun meçe. Որ դեսերենք հավատացյալներ, որ գտնվին դարբեր բարականերուն մեջ, եւ այդ բարականերուն մեջը իրենց քաղցրությունը միշտ մեջտեղ գելը։ Թույլ տվեք, որ վերջացնեմ երկու օրինակներով։ Մեկը ասկի առաջ տված եմ, բայց նորեն գուզեմ ետ դալ Ֆրանսայի մեկ մասը Գրաս քաղաքին մեջը։ Ոնդեղ ամենա Անուշահոդներուն հյութը հոնդեղե որ գշինվի բոլոր աշխարի անուշահոդներու հյութը գիտեք երբ ասանք Chanel 5 պարֆումը եթե ցերդիգինին գնիվրա կորնե ծունունտի արիտով եւ այլն ասանք բզդիկ պարֆումը որ 70 80 100 չեմ գիտեր ինչապեկինը գվճարեք ադոր մեջը մի քանի գաթիլ միան իրական հյութ պարֆանե գա մնացածը լեցված բաներ են որ մինչև շիշը վերացնե Այդ մի քանի գաթիլ պարֆանին 1 լիտրը 100,000 օրո գարժե 1 լիտրը 100,000 օրո գարժե իրական հյութը պարֆանին բայց 1 հյութ պարֆան շինելու համար պետք է
գտեսնեք, որ վոլյումը այս եկեղեցին աստճապ ծաղկի պետալ պետք է, բոլոր այս եկեղեցին վոլյումին ճապ ծաղկի պետալ պետք է, որ ճզմվին, եւ անոր մեջ են հյութը ելլե, եւ գճզմվի, ճզմվելեն վերջ դարբեր դակցնելիք բաներու մեջ կգտնվին, շոքիով, դակչուրով, բաղելով եւ այլն, հյութը դեղեմը կսկսի իջնալ, եւ մենք ֆաբրիկան բդդերեմ, գվադմեմ գոն ինչ որ դեսած եմ աչկերովս, եւ հոնդեղեն գգատիլները գինա գատիլ, եւ այդ հյութը, որ աճապ արժեկավոր է, այդ գեղեցիկ ծաղիկներեն ուկա, հավատացյալը կանչված է իրեն եսին համար ճզմվելու, հավատացյալը կանչված է իրեն եսը մեկ կողմ ցկելու, կանչված է իրեն անձնական երազները գարելի, որ կնշանակի պաշտպանել ավելի իմ եսս, իմ ուզածս, իմ թիրքս, իմ պարկս, հավատացյալը դերը թույլ կտա, որ շատ արդեն իրեն կյանքին մեջը նեղության մեջ անցնի, ինչու համար, քանի որ ճզմվել են վերջը նեղություններեն մեջը, Քրիստոսի կահծրությունն է, որ մեջտեղ կա եւ վեր կա, երկու-երեք շաբթի առաջ այս վկայությունը տվի, եւ երկևոր կեղբայրը կվկայեր, հիշեցի, երբ Հայաստան գտնվեի, դեղմը նստած էի, եւ մինչ նստած էի մի քանի երկվարգյան անանք, դեսա պատհանեն թուրսմը, մարդմը, որ դունիմը եդևը աղբեր կար, եւ այդ աղբերներուն մեջը պամը կպնրեր, գիտենք ինչ կպնրեր գոր, շատ կտեսնենք, հոսար կտեսնենք, միան Հայաստան չի գադանք պատկերներ, բայց Հայաստանի մեջ ավելի գաստե մեր վրան գարձեստե, եւ մինչ գտիդեի գսիրեմ ամեն պանետ աստ արդել, եւ սիդեր հիմա այս պատկերեն ինչ ինձ իգրնա սորվեցնել, աղկադմը գարելի ուդիկ ուդելիկ կպնրեգոր, կամ ծախելու պամմը կպնրեգոր, պամմը կպնրեգոր, այսքե ինչ կրնամ սորվիլ, եւ մինչ գմդածեի իմ հոգիս մեջ գարնեի գուդայի, որ անդրադառնամ ինչ կրնամ սորվիլ այդ դեպքեն, շատ զորավոր ծևով դերոջը ցայնա իմ մեջս եկավ, եւ շատ հստակ ծևով, հստակ ծևով ինչ որ դերը ինձ գուզեր սորվեցնել անդեղեն, սրդիս մեջ եկավ, եւ սկսած թաթրիլ մտածել, սկսա թաթրիլ աղոթել, նաեւ սի դեր հերիք է, ավելի մի փաստեր ինձ հասկացա, եւ դեր ինձ ասավ, գտեսնես կոր ադ մարդը, որ աղբերուն մեջ կպնրե գոր կանց մգարելի, այդ անցը ես եմ դերը գսե, եւ ես պնրեցի աշխարի աղբանոցին մեջը, եւ քեզի կդա, քեզի կդա, քեզի դուրս անեցի, քեզի դուրս անեցի, մեղավոր Քևորքին վկայությունը, գիտեք ինչ է տարբերությունը Քևորքին եւ ամենուս մեջը, ին քաչություն ունեցավ հոսկալու վկայելու, ադը տարբերությունը գարելի, գարելի մենք քաչությունը չունենք հոսկալու եւ վկայելու, ինչ մեսեինք, ինչ մեսենք, եւ դեր ինչ ռազ է մեր մեջը, սա ես քեզի դուրս անեցի, քեզի լվացի, քեզի մաքրեցի, հիմա քեզի կկործազեմ գոր, դերը մեզի կկործազեմ, եւ ինչ որ ենք, դիրոջը շնորհքին է, որ գբարդինք, անոր համար է, որ փամը չի գա, որուն համար գրնանք հբարդանալ, կամ որուն համար գրնանք կոկորիկո ասել, գրնանք մենք մեզի փամը գարձի կրեն, ինչ որ ենք, ենք դերոջը շնորհքովը, դերը լերան բատկամին մեջ հետևյալը ուզեց, որ գիտնանք, մի թուք լսած էիք, բայց ես ձեզի գսեմ հիմա, եւ դերը հստակ ծևով խոստում մը գուտա, նախ եւ առաջ Աստծո թակավորությունը եւ անոր արտա, եւ ամեն բան, ամեն բան, ինչ որ գա, ամեն բան դերը պիտի դա, բայց նախ եւ առաջ Աստծո թակավորությունը առաջ դնել, Աստծո թակավորությունը առջև դնել, Աստծո թակավորությունը գետրոնական դեղը դնել մեր կյանքին մեջը, եւ ամեն մնացած օրտնություն, դիգինս ինձ հարցուց անցյալ գիրակի, ասավ, երբ օրտնություն գսես, ինչ ասել գուզես, ասի ասել գուզեմ, որ ամենա բարականերուն մեջ, նույնիսկ նեղության մեջ կգտնվիս, խաղատ սրդիդ մեջ դերը կարող է քեզի խաղաղ պահել, ասավ, հաճի սկալ գիրակի ասե, քան որ անցեր գտնան մտածել օրտնություն միան դոլար կմտածեն, նո միան դոլար չէ, թեպետ դե դոլարն արմեջը գա, բայց
Օրտնությունը միան հարստություն չէ։ Օրտնություն գիտենք հարուստ անձեր, որ իրենց հարստությունները պատրաստ են դալու միան մի քանի վարգան խաղաղ լալու համար։ Ամենա մեծ քանցը որ գրնաս ունենալ, այն որ ամեն բարականերուն մեջ սիրդը դերոջը խաղաղության մեջը գրնա մնալ անտատար եւ անտատար։ Ամեն ամեն բարականերուն մեջ մեր սիրդը դերոջը խաղաղության մեջ երբ գրնա գենալ։ Եկեք ոտքի գենանք, գուզեմ աղոթքով եւ գոչով մը գուզեմ վերջացնենք մեր աշտամունքը։ Եղբայր քուրիկներ, գիտեմ որ Լերան բատկամը քեղեցիկ հատված մնա, բայց նա դեն մեր ամեն մեկուս կրոնական մասը գցնցե, ամեն մեկերնուս կրոնական բաժինը ասանք մեզի գխանկարե, բայց նա դեն ադ խանկարումը որ դերը գնե մեր մեջը գշինե իրեն գամքը, մեր մեջը գշինե իրեն զորությունը, մեր մեջը գշինե իրեն քահսրությունը, մեր մեջը գտնե ամեն ինչ որ պետք ունենք ունենալու, որ գրնանք իրեն նմանին եւ իրեն նմանելով գրնանք իրական քեղեցությունը հակվել այս աշխարի վրա։ Եղբայր քուրիկ, վկայության արժե որ այսօր լսվեցավ խոսքին արժե որ երեք շաբաթ է որ գուքալ Լերան բատկամին արժեվը, բարձրով ուր գտնվեմ որ ես այսօր, ցուն ուր ես այսօր, որչապ Աստծո ակավարությունը կարևորություն ունի քու ծրագիրիդ մեջ, որչապ Աստծո ակավարությունը, որչապ Աստծո գամքը, որչապ Աստծո փապակը կարևորություն ունի քու սրդիդ մեջ։ Երկրորդ պատկան բիչիդամ փորձելու համոզելու քեզի, բայց մի անգուսեմ քեզիսել, եթե ուրիշ ոյևը մեկ բան գա որ Աստուծմե առաջ դրած ես քու յանքիդ մեջը, հադի կուր կմնե, հադի կուր կմնե, հադի գրնալալ քու կործդ, գրնալալ քու հիվանդությունդ, գրնալալ քու պետք մը որ ունես, եթե հադի ավելի դեղ կրաված է յանքիդ մեջ, քան թե Աստծո խոսքը, Աստծո ակավորությունը, հադի կուր կմնե որ պետք է հրաժարինք։ Անորոմար բիտխնդրեմ որ բարձապես այս աղոտքի բահին մեջը հավատքի քայլ մանենք, դարին գվերջանագոր։ Եվ գիտեք ինչ գեղեցիկ պիտի լա ամեն մեկուս համար, որ այս նոր դարվան մեջ չի մտնանք հին դարվան աղբերով, հին դարվան աղբերով նոր դարվան մեջ չի մտնանք։ Գիտեք դարին բամը չի փոխի, բայց մենք կրնանք որոշել փոփոխություն մը բերել մեր դարին մեջը, մենք կրնանք որոշել դարբեր լալ։ Եհանոր համար բարս կործ մը գավորցեզ մե, բիլի խնդրեմ որ ունենք միասին։ Եկեք մեր ցերկերը ասկի առաջ ըրազենք մի քանի դարիներ առաջ, մեր ցերկերը գարու միացնենք, նմանապես եթե չուր գուզես գոր խմել զորագեմը ցերկերնից իրար միացնենք զորավոր ցևով եւ ամեն նիսար ըրենք, հաջիկ ամեն նիսար ըրենք, խնդրեմ որ մտնակ այս աղոտքի բահին մեջը, խնդրեմ ամեն մեկերնից, ամեն մեկերնից մեր ցերկերը հավաքենք, միացնենք, կով կովի բերենք, ամեն մեկերնից։ Եվ ինչ կբերենք որ կարելի տուն այս դարվա մեջ հոգմը, դժվարությունը գրեցիր եւ դարիր, եւ չես ուզեր գոր որ նոր դարին նորեն նույն պրոբլեմները ունենաս եւ գրել եւ դանել, հավատքով, հավատքով նեդե ցերկերուդ մեջ տիր ադնույթը, ցերկերուդ մեջ տիր հավատքով, դես որ ադ դժվարությունը հիմա ցերկերուդ մեջ տրերես, անուն մը դուր իրեն գրնալալ անցմը, գրնալալ բարակամը, սեդեր ցերկերուս մեջ կտնեմ գոր հիմա, ինչ որ սրդիս մեջ զիս կպերնավոր է գոր, ինչ որ գալքիլ է գոր ինձի, որ գրնամ ապրիել քու ուրախությունդ եւ քու խաղաղությունդ։ Եվ միտ խնդրեմ ցեզ մեմ ինչ որ ըրի կադի, խնդրեմ որ ցեր ցերկերը երգընցնեք որ չափերու որ գրնակ, նույնիսկ եթե թիմացին գրնակը պիտի տպնակ կիչմ հոգ չէ, երգընցեք ցեր ցերկերը։ Եվ ասեք դեր Իսուս, խաչիդ
արջև գեցածեմ դեր։ Ուր որ գոչ կուտաս ինձ, եւ գսես եկեք ինձ, դուք որ հոգնած եւ բեռնավորված եք։ Ունասել դերոջ դեր, ահա, քո արջևդ կուքամ գոր։ Այս նույթով որ ինձ գբեռնավորե, այս պետքով որ իմ ուժս գառնե գոր։ Եվ հավատքով բաց ցերկերդ եւ թոթվե խաչին արջևը ցերկերդ եւ ադնույթը խաչին արջև ցկե հավատքով դեր Հիսուս ար դեր Հիսուս գտեսնես ամեն մեգերնիս ինչ որ հավատքով իմա քեզի կհանցնեն կոր դեր խնդրեմ որ շնորհքիդ մեջ դեր թուն առնես դեր այս ամեն աղբերը այս ամեն նույթերը Այս ամեն դժվարությունները, վիշտերը, որ իմ ակո արջևը դեր գտապենք դեր։ Եվ խնդրեմ, որ ամեն մեկան հատ դեր, եղբայր կուրիկ, որ այս պահին իրեն սրդին մեջը դեր, բարաբություն մը գսկա հիմա, քանի որ դվավ քեզի իրեն փերը, դեր բարաբությունը լեցուր հիմա դեր, քու ներկայությունով դեր Հիսուս, լեցուր Սուրբ Օքիդ զորությունով դեր, դեր կխնդրեմ, որ հոգիդ ներկայությունը իջնա մեր ռան հիմա դեր, Եվ լեցնես ամեն մեգերնիս դեր, ամեն մեգերնիս լեցնես դեր, քու զորությունովդ եւ քու ներկայությունովդ, եւ տուն փառավորվիս դեր հիմա եւ հավիտյան։ Դեր կխնդրեմ, որ շնորհքդ դեր, որ մեր մեջը գտապես, շնորհքդ, որ մեր մեջը գկատարես դեր, եւ մեր մեջը գնորոգես անտատար եւ անտատար, դեր մեզ մեջ շատերը աբրինք դեր, իբրև շփոթելիք փամմը, Եվ գրնանք փոխված, խաղաղ, թեթև, ուրախ, արձակվենք այսօր մեր դուները քեզի փառք տալով, կորձին համար, որ հիմա մեր սրդերուն մեջ կգադարես։ Փառքը քեզի ըլլա դեր Հիսուս, փառքը քեզի ըլլա դեր Հիսուս, փառքը քեզի ըլլա դեր Հիսուս, հիմա եւ ավիդյան, ամեն դեր, հալելույա դեր Հիսուս, հալելույա դեր Հիսուս, հալելույա դեր Հիսուս։